Հարգելի գործընկերներ, առաջիկայում մեզ խորհրդարանում սպասվում է և հանձնաժողովների մակարդակով քննարկում մանրամասը և լիագումար նիստերի մակարդակով քննարկում և խնդրում եմ ակտիվ մասնակցել և մանրամասն բովանդակային քննարկում ունենալ խորհրդարանի մեր գործընկերների և այդպիսով նաև հանրության հետ, որովհետև հանրությունը նույնպես պետք է հնարավորինս մանրամասն տեղեկացված լինի մեր բյուջետային գործերից, նախատեսվում է նաև ընթացակարգերով մարզպետների ներգրավվածությունը բյուջետային քննարկումներում, շատ կարևոր է, որ մենք մանրամասն ներկայացնենք մարզերում տեղի ունեցած ներդրումները, ես խորհրդարանում հայտարարեցի, որ մենք վերջին 5 տարիներին մարզերում կառավարությունը աննախադեպ չափերի 1.2 միլիարդ դոլարի ներդրում է ունեցել, հարգելի մարզպետներ, ձեր հաշվետվությունների ընթացքում շատ կարևոր է, որ դուք ներկայացնեք, թե այդ 1.2 միլիարդ դոլարը ինչ է եղել, ինչ է դարձել, ինչ է վերածվել, և իհարկե սուբվենցիաների հատվածը առանձին և կառավարության ուղիղ ներդրումները, որովհետև շատ դեպքերում, երբ որ մենք արձանագրել ենք, որ համայնքները ունեն կարիքներ, որ սուբվենցիաներով չեն կարող իրագործել, մենք ինքներս ենք իրագործում դպրոցաշինության ծրագրերը, ճանապարհաշինության, այլ ենթակառուցվածքների ծրագրերը, պետք է շատ մանրամասն ներկայացնել։